Arada sadece bir görsel gibi maçın hava mağdur ki yarış Amerikanı hekaya mağdur yansıması ve tahmini eylem anlayınca da bu Amerikanın hava mağdur. Hava mağdur, eşit hava et çıkan dıcvar et. Դժվար տրվեց հաղթանակը մեզ, շատ ափսոսում եմ, ցավում եմ ու Դաշյանի համար կոտրված կան օրիմացանք, դա մեծ կորուստ է մեր համար, շարժվում ենք առաջ, դեմը ունենք էլի բարդ հանդիպումներ, պետք է նման թիմերի դեմ շուտ գոլ խփել, որ վստահություն չունենա մրցակիցը, մենք ենք տալի իրենց վստահություն և հավասարացնում խաղը, մենք ենք մեղավոր, բայց ուզում եմ ասեմ, Փյունիկեն մակարդակին է բարձացել, որ արդեն զարմանում են ինչ-որ կարա խաղանի չա կամ պարտություն ունենա, մենք այդ ռեսուրսները չունենք, մենք այդ պայմանները ու այդ ամեն ինչը մեր այդ մակարդակի չի, որ բոլորին պետք է կրենք, պայքարում ենք, ինչքան կարողանում ենք, ու պետք չի սպասել, մենք չունենք կախարդական փայտիկ, մեր հաղթանակները պետք է լինին դժվար, պայքարելով, աշխատելով մինչև վերջ, որ մենք ունենանք հաղթանակներ, միայն այդպես, մի կողմից ուրախալի է, որ Փյունիկից շատ են սպասում, մյուս կողմից խնդրեմ, որ շատ ամեն ինչին ադեկվատնի ու ռիալնի նայեմ, որ Փյունիկը այսօր անում է իր ուժերից էլ վեր, ու կես տարին մեկ պարտությունը, դա չի համարվում, որ Փյունիկ ունի պրոբլեմ, Փյունիկի մոտ ամեն ինչ լավ է, շարժվում ենք առաջ, շնորհակալություն եմ հայտնում և շնորհավորում եմ մեր երկրպագուներին, շատ ուրախ եմ իրենց համար, որովհետև և Արատ Արմենյան, և Ուրարտուն մեր երկրպագուները լավ աշխատեցին մինչև վերջի վայրկյանը մեր հետ էին, և ուրախ եմ, որ այսօր մենք իրենց տվեցինք այդ հաղթանակը, ես այդ հարցին միշտ մտածում եմ ու նեղվում եմ, որ այն մարդիկ, որոնք հավատում են մեզ ու մեր հետ են և աշխատանք են տանում, որ ոգևոր են մեզ, պետք է տենան այդ արդյունքը, այսօր իրանք տեսան, այո, շարժվում ենք առաջ։ Նայեք, կոպիտ խաղը շատ ժամանակ բերում է մրցավարը, եթե ավելի խելացի լինի, փորձառու լինի, չի հասցնի նրան, որ գա նման կոպիտ խաղի, եթե զգուշացնի, մեկ երկուս, չեն շանակի, այդքան իրանք առիթավորվեն այդ ամեն ինչից, ես չգիտեմ, ես սպասում եմ, որ մեր մրցավարը դառնան փորձառու, լավ տղեկ են բոլորն էլ, բայց մի քիչ պետք է խաղը զգան, մեր հավակականի ֆուտբոլիստը Դաշյանը, մեր լիդերնա, մեր հայ ֆուտբոլիստնա, ես զգացի, լսեցի, որ ջարդվեց ուսը, բազիլով գնում եմ իր մոտ, հայ, կան մարդկային ինչ-որ ֆակտորներ, չէ, մի անգամից գալի ժոլտի դեղին է տալի, ուզում է կարմիտավ, հա, կա ուրենք դաշ մտնելու համար, բայց մարդկային է մի քիչ էլ զգալա պետք, այդ մոմենտին ես կարամ ինձ կառավարեմ ֆուտբոլիստի ուսը ջարդվե, մեր կարևոր ֆուտբոլիստներից քայլան եմ, մտնեմ դաշտ, մեր օգնականը դեղին քարտա ստանում, մեր իմ օգնականը ստանդարտների պատասխանատու է, ստանդարտ իրավիճակը, դուրս է եկի աշխատելու, գալի դեղին քարտա տալի, ես համարում եմ, որ մի քիչ որ փորձառու լինեն ու գրքով չաշխատեն, այ մի քիչ խաղը զգան, սիտուացիաներ կա, որ ամեն ինչը չի գրքով է, ինչ զգան ավելի սրան չի հասնի, ու ես հասկանում եմ, որ մրցակից ավելի շատ ուզում էր խանգարել մեզ ու այդ կոպիտ խաղը ցույց տար, բայց դատավորը պետք է զգա խաղը ինչ խաղը լինում, ու հասկանում եմ, որ փորձի պակասա, բայց դե այդ ունենք են ինչ ունենք, ես համարում եմ դատավորը մեղավոր է այդ հարցում, որ գնաց սենց խաղ։ Առաջինը ասեմ,
նման փորձեր եղել են, երկու ամսից շուտ չենք տնադաշանին ցավոք խաղադաշտում, դա մեր համար մեծ պրոբլեմա, մեծ կորուստ է։ Ինչ վերաբերվում է ինչ-որ ամեն մոտ մոտ չի ստացվում, դե մրցակիցը 5-4-1 աշխատում էր խանգարել կոպիտ խաղով, նու իրանք իրանց պլանը ունեն առանց հատգելով մրցակցին, իրանք էլ այդ ոճը ունեն, հա, կարողանում են ջարդեն մեր հարձակումը ու ազատ զոնաները չեն տալի, շատ կարգապահ խաղում էին, դեպոն մրցակիցը սկսում է խանգարել, դժվարանում է խաղը գնդակով, եթե դու գնդակով խաղես խաղում, դժվարացնում է։ Ունեցանք լավ փոխադինողներ, կարողացանք մեր հարցը լուծել, չմոռանանք, որ 1-0 պարտվում էինք, մենք ցույց տվեցինք բնավորություն, մտած փոխադրման մտած ֆուտբոլիստները կարողացան խաղ փոխել, սրտանց աշխատեցին բոլորը, բայց այս սենց խաղենելա պետքա, լավ վեր լուծել, այո, հաղթելենք, բայց պետքա լավ վեր լուծենք, որովհետև պրոբլեմներ ես տեսա, պետքա դրա վրա աշխատենք։ Դե ես դուք տեսակ առանձին ասելու էր, որ Դեբլեն դա կարևոր ֆուտբոլիստ է, փորձառու ֆուտբոլիստ է, խաղը լավ է զգում, վերջավորություն ունի, կարևոր ֆուտբոլիստ է, և այո, այն մարզավիճակում չի, բայց այսօրվա խաղը ցույց տվեց, որ փորձի հաշվին ինքը կարող է հարց լուծել, և հուսով եմ, որ կամաց-կամաց կգա Լուկան, ինքը կամ ֆուտբոլիստին, որոնք պետք է հավաքեն։ Մենք լավ թիմ ենք, մենք լավ թիմ ենք, և մեր հաղթանակները առջևում է, պետք է ուղղակի լինել պրոֆեսիոնալ համբերություն և վերլուծել աշխատել և հավատալ, որ մենք կարող ենք դառնալ չեմպիոն, բայց չմոռանալով, թե ինչ կան լուրջ մրցակիցներ ունենք, դա շատ կլինի մեր համար դժվար, բայց ես մտածում եմ, որ չեմպիոնության գնալու համար պետք է հոգեբանորեն ուժեղ լինել, դա մեզ կտանի դեպի չեմպիոնություն, հոգեբանորեն ուժեղ լինել, և միավորներ կորցնելու դեպքում կարողանանք ճիշտ աշխատենք, ոչ թե հուսահատվենք, դա շատ կարևոր է, ոչ մի երկրում, ոչ մի առաջնությունում չեմպիոնությունը հեշտ չի տրվում, այո, ոտ Դաշյանը այսօր առողջությունը կորց թողեց դաշտում, վաղը կարող է մյուսը, այսենց արուն քրտինք թապելով մենք պետք է գնանք առաջ, պայքարենք միասին։ Շնորհակալություն։